Ռուսաստանցի օրենսդիր Լեոնիդ Սլուցկու հետ կապված սեռական ոտնձգության վերաբերյալ սկանդալը նոր ընթացք է ստանում։ Ռուսաստանի խորհրդարանի էթիկայի հանձնաժողովի օրենսդիրն արդարացնելու մասին որոշումը բողոքի մեծ ալիք է բարձրացրել երկրում։ Ինշան բողոքի շուրջ 30 ռուսական լրատվամիջոցներ հրաժարվել են այս հետ լուսաբանել Ռուսաստանի պետական դումայի գործունեությունը։ Իսկ Միացյալ Նահանգներում տուժած կանանց աջակցությունը հայտնում կանանց ազգային ժողովրդավարական ակումբը։ Anita Hill came forward in 1991 and was roundly criticized. 1991 թվականին Անիտա Հիլն առաջ քաշեց այս հարցը եւ ենթարկվեց քննադատության դրա վերաբերյալ բարձրաձայնելու համար։ Կարծում եմ, այնինչ տեղի ունեցավ այստեղ, խորհրդանշական է, երբ բազմաթիվ կանայք Հոլիվուդում հեռուստատեսության ոլորտում առաջ եկան եւ հնարավորություն ստեղծեցին բարձրաձայնելու այս խնդրի մասին։ Ուստի կոչ եմ անում ռուս կանանց չհուսահատվել եւ չվախենալ։ So I would say to Russian women, don't be deterred. Do not be fearful. Կոնգրեսական սպիրը տեղեկացրեց, որ այսօր ԱՄՆ-ի կոնգրեսի անդամները պարտավոր են անցնել սեռական ոտնձգության մասին դասընթաց։ Վերջերս ԱՄՆ-ի ներկայացուցիչների պալատն ընդունել է օրենք, որը սեռական ոտնձգության զոհերին հնարավորություն կտա ավելի հեշտությամբ պաշտպանել իրենց իրավունքները։ What this bill soon to be law does. Այսպիսով նախ սկզբում օրենքը նախատեսում է զոհի համար իրավաբանական խորհրդատվություն, որը չափազանց օգտակար է։ Այն վճարում է ԱՄՆ-ի ներկայացուցիչների պալատը։ Եթե կողմերը հասնում են համաձայնության, ապա ԱՄՆ-ի գանձատունը զոհին փոխհատուցում է ամբողջությամբ, այնուհետև այդ գումարները գանձում ոտնձգողից։ Sure that they are properly compensated and then repayment by the harasser. Այսպիսով նոր օրենքով ոտնձգողը պարտավոր է փոխհատուցել զոհին սեփական գրպանից։ Partly the power of women sharing their stories. Այսօր համացանցը մեծ հնարավորություն է ստեղծել կանանց համար բարձրաձայնելու խնդրի մասին, որը ստեղծում է զգացողություն, որ սա մասնավոր խնդիր չէ։ Սա չի վերաբերում միայն մեկ անձի, եւ կանայք այսպիսով զգում են բազմաթիվ այլ կանանց աջակցությունը։ Սա բազմաթիվ կանանց համար լուրջ խթան է սեփական պատմության մասին բարձրաձայնելու համար։ Emboldening a lot of people to come forward and share their story. Դերս պարզչե թե ինչպեսի վերջաբան կունենա Սլուցկու հետ կապված գործը, եւ արդյոք դա նշանակում է փոփոխություններ Ռուսաստանում, սակայն պատգամավոր Սլուցկի հրաժարականի պահանջները եւ Ռուսաստանի խորհրդարանի էթիկայի հանձնաժողովի որոշման դեմ բողոքները աստիճանաբար ավելի մեծ արձագանք են ստանում երկրում։ Անուշ Ավետիսյան, Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։